եմ ազգային ժողովում եւ շատ ուրախ եմ այսօր։ Լիքը հերոսներ կան։ Ես հուսով եմ այսօր ես կհանդիպեմ ազգային ժողովում Ձմեռ պապիկին։ Կյանքի երազանքը կատարվեց, ես շատ ուրախ եմ։ Դեստեղ ես ավելի շատ զգում եմ, որ արդեն մեզ մոտ է գալիս արդեն 2024 թվականը։ Ավելի տոնական է այստեղ։ Բոլորի քանի նոր տարի շնորհավոր։ Ողջունում եմ ձեզ ձեր ազգային ժողովից։ Ես տեսա Ձմեռ պապիկին ու հասկացա, որ Ամանորը բոլորին պետք է։ Ես Ձմեռ պապիկի կողքին շատ ապահով եմ զգում։ Կայֆ։ Ձեր եղել եմ ազգային ժողովում մի քանի տարի առաջ եւ այն հիմա ավելի լավ է։ Ուղղակի հանարիա շատ լավ է ասում։ Այստեղ են իմ սիրած բոլոր հերոսները։ Ես այստեղ տեսա Գրինչին, Ձնեմարթուն։ Շատ լավ եմ զգում, որովհետև տեսա Յանգլսին, ես իրանց շատ եմ սիրում։ Ես այսօր շատ, շատ, շատ նամակներ եմ ստացել։ Իմեյլները այսօր չեն քնելու, բոլորը պետք է կարդան։ Ես ուզում եմ Ձմեռ պապին լինի առողջ, որ երեխաներին լիքը նվերներ բերի։ Ամանորը իմ ամենասիրելի տոնն է եւ այստեղ իսկական տոն է։ Իմ ընկերներին մաղթում եմ առողջություն, Հայաստանին խաղաղություն։ Նոր ամանոր! Բարի գալուստ 2024 թվական։ Ուրախ եւ խաղաղ տարի բոլորիդ։